Մենք այսօր տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը ներքաշված է գեոպոլիտիկ ինչ-որ խաղի մեջ, որի արդյունքները մենք տեսնում ենք եւ ցավոք սրտի քայլերը տեսնելու ենք այնքան ժամանակ, քանի դեռ Նիկոլ Փաշինյանի իշխանության է։ Փչացավ հարաբերությունները թե Ռուսաստանի, թե Ամերիկայի, թե Եվրոպայի, թե Իրանի, թե Չինաստանի հետ, թե Վրաստանի հետ։ Ուզում եմ ասել, որ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը չունի դասալիկ ընկերներ, չունի դավաճան ընկերներ, եւ Սասոն Միքայելյանը չի եղել Սերժ Սարգսյանի ընկերը։ Կգա մի օր, որ կավարտվի այս իշխանությունը ձեր, որին որ դուք իբրև սպասավոր ինչ որ ծառայություններ եք մատուցում, կավարտվի այս իշխանությունը։ Բա վաղը մյուս օր ո՞նց եք դուք գալու փողոց։ Ո՞նց եք նայելու մեր աչքերի մեջ, ո՞նց եք ձեր հարևանների աչքերի մեջ նայելու։ Եկեք հասկանանք, բա բացի եթե դուք չեք կարողանում անել, ուրեմն եկեք մեզ օգնեք, եթե երբ որ մենք դուրս ենք գալիս։